Որպես մարդ է, շատ լավ մարդ է։ Ասենք հիմա որ իրան կարգալույծ անեն, ասենք քահանայությունն էս բանը, դրանից հետո ինքը ինչով զբաղվի կյանքում։ Մարդու կյանքը խորտակվի ինչի համար, օրինակ իմանանք ինչի համար։ Դե արդեն Մայրաթոռից հայտարարություն տարածել են։ Մայրաթոռ հիմա գիտեք ինչ, ուղղակի ազգումն էս վիճակ պետք է լիներ, որ կաթողիկոս եթե մի բան ասեր, դա չքննարկվեր։ Այդքան պետք է մարդիկ հարգեն, սիրեին կաթողիկոսին։ Իսկ ինձ թվում է տենց չի լինի, ու ես չգիտեմ, մտածում եմ, որ թե Մայրաթոռը նաև մի քիչ պետք է ավելի ինֆորմացիա ավելի շատ տար, ինչի համար էս մարդուն կարգալույծ, ինչ արել։ Իսկ ամեն դեպքում դուք սա համարում եք հարձակում եկեղեցու վրա, նաև Մայրաթոռից հայտարարում են, որ սա վարչապետի կողմից հարձակում է եկեղեցու վրա։ Հիմա նայեք, կարող է ստեղ, չգիտեմ, նայեն կողքից 100 հատ անգործ մարդ կա, մի ավել պակաս բան ասեն, չգիտեմ, Նիկոլական են կամ Սերժական են կամ քոչը, ոչ մեկի կողմից չեմ ես, տենց որ ասեմ, ես հենց էս մարդու երկրպագուն եմ, իրա կողմնակիցն եմ, աջակիցն եմ, չէ, բայց Տեր Արամին իմ կարծիքով շատ սխալ կլինի մեր կողմից հենց հիմա իրան լքելը։